Աստվածաշունչը Աստվածաշունչը կարտացոլացն է արարիչին և արարածին կապը, իր դրախտային և երկրավոր կրկնակ երեսներով։ Կապմը, որ երկնքով կսկսի, դրախտային պայմաններուն մեջ սկիզբ կառնե, և հակառակ մարդուն անհնազանդության և անկումին կշարունակվի անընդմիջաբար, ավարտելու համար դարձյալ երկնքով, ուր կհրավիրվի մարդմը Աստծո կողմէ, որպեսի աստվածահաստատ նպատակը իր լրումին ու կատարումին հասնի։ Զարե, արքեպիսկոպոս Ազնավորյան